Եկեք հասկանանք, թե ինչ պաշտոն է ստացել Ջալալ Հարությունյանը, դա ռազմական տեսուչի պաշտոնն է, որը նախկինում իմաստալից էր, այսինքն հնարավորություններ տալիս երկրի ղեկավարին վերահսկել զինված ուժերը։ Նախկինում նախագահին կից էր, հետո էս խորթարնական համակարգին անցնելուս դա վարչապետին գից այդպիսի աշտոններ, որը իմաստային էր, որ բանակից անկախ մարտ մասնագիտությամբ զինվորական գեներալ հա սովորաբար ռազմաստիճան գեներալներ, օրինակ Միքայել Հարությունյաններ մինչ այդ այդ ռազմական տեսուչը հնարավորություններ տալի երկրի ռեկավարին անկախ վերահսկել զինված ուժերը, հա, վերահսկողություն ունենալ։ Իշխանապողությունից հետո տարինակաբար այդ տեսուչի տեսուչին դարձրեցին պաշտպանության նախարարի յենթակա, ինչը լրիվ անիմաստ է դարձնում այդ պաշտոնը, այսինքն յենթական չի կարող իր վերադասին օբյեկտիվ ճեվով ը վերահսկելի եւ ստուգելի, հա, ամբողջ այդ կառույցի, աշտոնի, այդ ինստիտուտի իմաստը լրիվ կորավ ռազմականտես չի ու դա դարձավ կարծես թե ինչ-որ տենց պատվավոր թոշակի պես մի բան, հա? Ա- տավալդեպքում կարելի ասել, որ Ջալալ Հարությունյանին տենց ինչ-որ պատվավոր թոշակի կամ վճարովի արྩակուրտ են ուղարկել, հա, այդ այդ պաշտոնի վրա։ Հիմա դրանից ինչա բխում եւ արդյոք նա դրանից հետո ինչ որ բանի մասին կխոսի, դա իհարկե թողում եմ ձեզ, հա։ Բայց ակնհայտ է, որ արդեն օբյեկտիվ ինչ որ խոսակցություն դժվար լինի, հա։ Բուն Ջալալ Հարությունյանին էլ բավականին հարցեր կան պատերազմի հետ կապված Ա, պատերազմը նաև ցույց տվեց, որ նա ապաշխանության բանակի հրամանատարի պաշտոնի համար դեր բավականաչափ օրցու հմտություն չուներ։ Ուղղակի Հայաստանի ներքա իշխանությունները, Նիկոլ Փաշինյանը ելնելով ընդհադրում եմ ինչ որ անձնական սիմպաթիա սիմպաթիաներից, ճանոթություն անզամ ճանաչելու այդ հանգամանքից եւ այլն շտապեց հերացնել նախկին հրամանատարին, որը ավելի մեծ փորձ ուներ, որը եղել է նաև Հայաստանի գլխավոր շտաբի պետի տեղակալ, այսինքն շատ ավելի լայն շրջանակ ուներ, ապատկերացում ուներ ամբողջ համակարգի մասին պաշտանական հանեցին նախորդ հրամանատարին նշանակեցին Ջալալ Հարությունյանին եւ ինչպես տեսանք պատերազմի ժամանակ այդ նշանակությունը ըստ էնց ինստիտուտի հիմնական դերը թողեց պատերազմի ընթացքի վրա։ Հա այնինչ վերաբերում է այդ նշանակմանը